ողջ ինձ սիրելի բարեկամներ, ժամը 5:30 է, մենք գտնվում ենք Արցախի Հաթերք գյուղում։ Պատերազմի ժամանակ ես տունը նկարել եմ, որ ականով սնարյադը, չգիտեմ հայերեն ոնց էր խփելը, եւ տեսեք ծակծակները որ երևում են։ Հիմա քանի բոլորը քնած են, որոշեցի, որ մի փոքր պատմեմ ձեզ, ինչ է կատարվում Արցախում։ Երեխայի ձայնին Արցախում հիմա որտեղ որ մնացել է մեր տարածքը, հայկական տարածքները, ապրում են մարդիկ, որոնք տարհանվել են պատերազմից հետո, պատերազմի հետևանքներն էլ գիտեք, նոյեմբերին ստորագրվել էր Եռակողմանի համաձայնագիր Ադրբեջան, Ռուսաստան, Հայաստան, որ տարածքները պետք է հանձնվեն, եւ հիմնականում Քարվաճարի բնակիչները այդ շրջանի Զուար գյուղից, Կողկերքի գյուղերից, այստեղ են եկի նաև Հաթերք, Ստեփանակերտում էլ շատ տեսա։ Կան, նայեք, նրան պատմեմ, այս տունը, օրինակ, բնակիչը Ստեփանակերտում է ապրում եւ գալիս էր այստեղ երևի որպես ամառանոց, չգիտեմ մանրամասները, գիտեմ, որ հիմա ապրում են Զուարից, այդտեղ ենք ինդեպ գիշերել։ Հա, շատ հյուրասեր, շատ լավ ընտանիք են, եւ 3 տարի պայմանագիր են կնքում, որ իրենք այս տունը չեն լքելու, ապրելու են այս համայնքում, եւ 3 տարվա ընթացքում իրենք ունենում են պետության աջակցության աջակցություն, եւ հիմա օրինակ տանը ինչ որ չի հերիքել, կամ ինչ որ մի խնդիր է եղել վերանորոգելու, հարմարացրել են, ապրելուն ենթակա է։ Նույնը այստեղ չեմ հիշում, հարցրել եմ, թե ոչ, ով է ապրում, պատերազմից հետո գնացել են ու չեն վերադարձել, չգիտեմ Հայաստանի տարածքում են, թե Արցախի տարածքում են, երևի գուցե նորից Ստեփանակերտում են, բայց համաձայնություն են տվել, որ իրանց տանը ապրի ընտանիք, որը Քարվաճարի տարածքից, Քարվաճար գյուղերից եկել է, այնտեղ Բրաջուրից կար, ուրիշ վայրերից կային, եւ տեղահանված մարդիկ պատմեցին, որ իրենք այստեղ ոչխարաբուծությամբ են զբաղվում, տեսակ հավերին ցույց կտամ, հավ են պահում։ Հաթերքը ամենամեծ գյուղերից է Արցախի, ապրում են կղզյակի նման, շատ հեռու է, մենք մոտարպես 1200 կիլոմետր եսկում են կողմ, այսինքն դեպի Երևան գնացող գալացող ընդհանուր ճանապարհն եմ ասում, շատ է, հոգնում ես, անթատ ուրեմն պոստեր ես անցնում,
հետո հոգեբանորեն այդ ադրբեջանցիների մոտով որ Շուշիում անցնում ես, դա էլ ազդում, իմ վրա ազդում է։ Ռուսական, ուրեմն, պոստեր կան շատ-շատ են, բայց համեմատաբար որ ինձ ներկայացնում են, պետք է ամեն ինչը շատ մանրակրկիտ ստուգեն։ Տենց հպանցիկ նայում են, մեքենայում հարցնում են, քանի հոգի կա, եւ անձնագրերն են հարցնում։ Հա, ուզում եմ եղանակի մասին էլ ասեմ, որ շատ շոկ էր, մանավանդ Ստեփանակերտում, երբ որ գիշերեցինք, այն որ ոնց որ ծովում լինես, համ քրտնում ես շոկից, համ օդ չկա շնչելու, բայց եկանք հաթերք ու գիշերը անձրևեց, հեսա դեռ թաց է։ Հա, հիմա այնքան լավն է եղանակը, ոնց որ իմ հայրիկիս ծննդավայր լոռի օդը շնչեմ, դե անտառներն էլ անսպառ են այստեղ։ Բացի դա, այստեղ կլիման այնպես է, որ միշտ տաք է լինում, եւ նույնիսկ աճում է կարալուկ, խուրմա, կիվի աճում։ Տեսնում եք, առավոտ շուտ արթնանալ է, ինչա։ Իդեպ հաթերքում նաեւ ռուսների ներկայությունն է մնացել, որ գալիս ես ճանապարհին, նաև այդ շինություններն են, որ ռուսական երևի զորքերին են վերաբերվել։ Այն խաչը չգիտեմ տեսնում եք թե չէ, այդ կողմերը նաև պոստերն են, այն մյուս կողմը Մռովի լեռներն են։ Հաթերքը միմիջալից այն եզակի գյուղերից է, որ մնաց իր պաշտպանությունը պահեց եւ աշխարազորով եւ ուրեմն զինվորականներով։ Մենք պատերազմի ժամանակ գնացլենք նաև այդ դիրքերը, եւ հիմա էլ փառք Աստծո ամեն ինչ այս հատվածում շատ լավ է։ Ճիշտ է, ռմբակոծվել է, ցույց տվեցի ձեզ, տանիքն էլ չկա, բայց ինչ որ կկարողանան կսարքեն։ Ամենայն դեպս տեսեք, պատուհաններն էին ռմբակոծության հետևանքով կոտրվել, դրել են, եւ անպայման մենք այցելեցինք նաեւ իմ արդեն ծանոթ ձեզ ընտանիքին, մի փոքր այդ մուտքի մասը կտեսնեք։ Տեսչյան սիրելի բարեկամներ, հաթերքից առայժմ այսքանը։ Մի մոռացեք, եթե դուք չեք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, Արնեկ Իրակոսյանի ալիքին, բաժանորդագրվեք, բութիկները կվեր դրեք եւ հույսներդ մի կորցրեք։ Չեմ ուզում այդ շաբլոն բառերից օգտվել, լավ է լինելու եւ այլն, կյանքը շարունակվում է խնձորով, տեսեք ինչքան շատ է բռնել, այստեղ այդ կարալոգն է մոտիկից։ Ու հենց այդ գեղեցիկ թերչուն է։